Բաքվում Պակիստանի դեսպան Բիլալ Խային շնորհավորել է ադրբեջանական ժողովրդին Ադրբեջանի անկախության օրվա արթիվ։ Այս կարևոր տոնը միշտ ուրախություն է բերել ադրբեջանական ժողովրդին, իսկ այս տարի տոնը նշվում է ադրբեջանական բանակի իրականացրած հակահարձակողական օպերացիայի ֆոնին, նշված է դեսպանի շնորհավորական ուղերձում։ The government and people of Pakistan. Պակիստանի կառավարությունը եւ քաղաքացիները Ադրբեջանին հաջողություն են մաղթում իրենց պատմական հողերի ազատագրման գործում։ Երբեմն ազատությունը զոհեր է պահանջում։ Այսօր Ադրբեջանի բնակչությունը եւ զինծառայողները բախվում են դրան։ Պակիստանի ժողովուրդը ամբողջ սրտով Ադրբեջանի կողքին է։ Կեցե ադրբեջանա-պակիստանական բարեկամությունը։